Ներսեհապատի այս հաղթանակից հետո ապստամբների դիրքերն ավելի են ամրապնդվում եւ մնում է փաստորեն արդեն հետագա այս շարունակությունը, համագործակցություն վրացական կողմի հետ, եւ ահա այստեղ ի հայտ են գալիս խնդիրներ։ Պարզվում է, որ վրաց թագավորը բանակցությունների մեջ է իր դաշնակիցների հետ, հոների հետ, պայմանավորվել է, որ հոները Հյուսիսային Կովկասից պետք է ներխուժեն Պարսկաստան, եւ դա արվելու էր հետեւյալ կերպ. նրանք պետք է գային, մասնակցեին Ճարմանայի ճակատամարտին նախ եւ առաջ, ժամանակակից Դերբենտ քաղաքի մերձակա հատվածում փաստորեն տեղակայված ամրությունները քանդեին, որոնք Պարսկաստանի հյուսիսային սահմանն էին այդ ժամանակ, եւ այդտեղից մտնեին փաստորեն Աղվանքի տարածքով եւ պարսկական այս գերակշռող դիրքերը այստեղ պարտության մատնեին։ Հիմա փաստորեն հոները նորից խաղի մեջ են եւ միևնույն ժամանակ հոների մեկ այլ խմբավորում, միջինասիական նրանց հատվածը, որ հեփթաղներ են կոչվում, նրանք պայքարում էին, պարսիկների թշնամիներն էին այդ ժամանակ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։